Թաքնված գանձերը սպասում են քեզ Աջարաբեթում։ Այցելիր աջարաբեթ.com, ստացիր կրկնակի շատ բանալիներ, բացիր առեղծվածային արկղերը և շահիր անսահմանապակ մրցանակներ։ Աջարաբեթ.com, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 24 TV ուղիղ եթերում այցեքարտն է։ Այցեքարտում այսօր զրուցելու եմ քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցի տնօրեն Արմեն Զաքարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Զաքարյան։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Ուղղակի արտակ։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Վերնագրել եմ մեր այսօրվա զրույցը։ Նոր Հայաստանի անելիքը նոր աշխարհակարգում, նոր աշխարհում, պարոն Զաքարյան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում է։ Մենք ինչ ենք ուզում Եվրոպայից։ Արտակ, մինչև ձեր հարցի պատասխանը, թե մենք ինչ ենք ուզում Եվրոպայից, նախ պետք է հասկանանք, մենք ինչ ենք ուզում առհասարակ, և այսօր Եվրոպան ինչ վիճակում է, Եվրոպայի ներսում ինչ գոյություն ունի, և արդյոք Եվրոպայից է մեր ուզելիքը, թե առհասարակ մենք կարող ենք շատ ավելի լայն շրջան, լայնա սպեկտր դիտել աշխարհը։ Որպես սկիզբ, Կոստան Զարյանը ասում է հայերը լավ մարդիկ են, բայց ափսոս, որ ծով չունեն, հորիզոնը կարճ է, հեռուն չեն տեսնում։ Հիմա նավը լեռան վրա։ Նավը լեռան վրա։ Այդ տեղը ասում և հայության կոչման մեջ էլ ասում է հայերին վիճակված է, մեզ վիճակված է ապրել բարձրավանդակի վրա։ Եվ այսինքն Արարատ լեռան մասին խոսելով, որ մեր հայացքը բարձրավանդակից լինի դեպի աշխարհը, այդ դեպքում հորիզոնի կարճությունը կամ փակությունը դուրս կգա և մենք ավելի հեռահայաց կկարողանենք ամեն ինչը դիտարկել։ Այսօրվա աշխարհի իրողություններն այն են, որ համաշխարային հնայի 25%-ը Միացյալ Նահանգներում է, 25%-ը Եվրամիության անդամ երկրներում, 13-14%-ը Չինաստանում, այնտեղ 10%-ին մոտենում է Հնդկաստանը, Ճապոնիան, և ասենք մեր ամենառազմավարական դաշնակից Ռուսաստանը 1.5-1.7%։ Այսինքն տնտեսության ծավալները համաշխարհային, այսօր մենք պիտի ընդունենք իգիտություն, որ այսպիսին են։ Հետևաբար Եվրամիության հետ, որը առավելապես կենտրոնացված է տնտեսական իրողությունների վրա, մեր համագործակցությունը թելադրվում է ինքնին։ Ցավոք մեր հաղորդումը այն ժամին է, որ դեռ մենք արդյունքներ չունենք Նիկոլ Փաշինյանի այցելությունից, որպեսզի կարողանայինք կոնկրետ ասնել, թե ինչի շուրջ է պայմանավորվածությունները եղել, բայց ես կարծում եմ այսօր էլ և այսուհետև և 2019 թվականը պիտի դառնա դրա հեռանկարը, որպեսզի հայաստանցիների համար առանց վիզայի Եվրամիության անդամ Շենգենյան տարածք մտնելու հնարավորություններ բացվեն։ Սա շատ կարևոր է։ Ինչու է կարևոր, պարոն Զաքարյան։ Սա գեղեցիկ է հնչում։ Մեր իրական կյանքի հետ որևէ աղերսոնի։ Չէ, ասեմ ձեզ, եթե մենք մեր բնակչության քանի տոկոսն է սպասում դրան, որպեսզի միանգամից ողողի Եվրամիությունը։ Չէ, այդպես հեշտ չի այնտեղ ողողելը։ Եթե դուք տնտեսականը նկատի ունեք, մենք GSP Plus ունենք։ Ուրեմն ասեմ ձեզ, եթե այս մարդիկ այնտեղ սեզոնային աշխատանքի հնարավորություն ստանան, դա մեծ ներդրում կարող է բերել, ոչ թե զարգացման առումով, այլ կենսապահովման առումով հայաստանցիների համար։ Այ օրինակ մի 10 տարի առաջ մի մեծ փոթորիկ, բայց ազատ Շենգենը էլ չի ապահովում։ Մի մեծ փոթորիկ անցավ Գերմանիայով, և այնտեղ անհրաժեշտ էր 100,000 մարդ, որ միայն անտառ կտրի։ Եթե մենք այդ ժամանակ ունենայինք ազատ տեղաշարժվելու հնարավորություն, այդ 100,000 մարդը 6 ամսով կկարողանար Հայաստանի և Գերմանիայի իշխանությունների մեջ պայմանավորվածությամբ այդ աշխատանքը կատարել։ Այնպես որ եթե այս պահի դրությամբ ենք նայում, գուցե ինչ կփրկի, բայց եթե այդ հնարավորությունները բացվի, մարդիկ գնան, գան, տեսնեն, թեկուզ փոքր ներդրումներ, ոչ թե մեծ ներդրումներ են պետք, այլ թեկուզ, այսինքն 1 միլիոն ներդրում 20,000 եվրոյի, 30,000 եվրոյի չափով։
Ազատ մուտքի վիզա ունենալը մեզ առնվազն տարբեր փորձագիտական հաշվարկներով 5-10 տարվա առնվազն տարի է պետք, որպեսզի մենք դրան հասնենք, որովհետև Վրաստանն առայժմ դրան չի ասել։ Վրաստանի համար այսօր գործում է ազատ վիզային ռեժիմ, Ուկրաինայի համար գործում է ազատ վիզային ռեժիմ, Մոլդովայի համար գործում է ազատ վիզային ռեժիմ, չի գործում Հայաստանի համար, չի գործում Ադրբեջանի համար, չի գործում Բելարուսի համար, արևելյան գործընկերության երկրներից։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանը ինքը պետք է կապիտալիզացնի ազատ վիզային ռեժիմը, այս մեր հեղափոխությունը և դեմոկրատական ընտրությունները, որ ցույց են տալիս հայ ժողովրդի կամքը և այն արժեքային տիրույթում իրեն տեսնելու հեռանկարը, որ դեմոկրատական ընտրություններն են, իրավական պետությունն են, մարդու իրավունքների դրսևորումներն են, և կարծում եմ, որ Հայաստանը պետք է կարողանա կապիտալիզացնել այս ամբողջը առնվազն ազատ վիզային ռեժիմ ունենալու տեսքով։ Մեր գերնպատակներից նաև հենց մենք սրան ենք ձգտում։ Չէ, իհարկե, մենք Եվրոպայից սա ենք ուզում։ Չէ, սա ընդամենը միջոց է, որպեսզի մենք կարողանանք մարդկանց կենսամակարդակի ապահովման բարձրացման համար առհասարակ Եվրամիության և Հայաստանի բանակցությունների հիմքում ընկած էր 4 իրողության վերաբերյալ բանակցությունները, ազատ տեղաշարժը, կապիտալի, մարդկանց, ապրանքների և ծառայությունների։ Եթե մենք այս ամբողջը կարողանում ենք, բանտատեսությունը ինչպես է լինում, հիմա այսինքն այդպես չի լինում, պիտի մարդիկ կարողանան ազատ տեղաշարժվեն, կապիտալը ազատ տեղաշարժվի, որպեսզի ներդրումներ կան, և կարող է նաև հայկական ներդրումներ լինեն։ Ես ծանոթներ ունեի, որ Հայաստանցիներ, որ ներդրումներ են արել եվրոպական տարբեր երկրներում, ասենք ամառային սեզոնին սրճարան ունենալու նախաձեռնությամբ։ Եթե մոտավորապես գոնե պատկերավոր, հա, կարճ, հակիրճ, հասկացանք, թե ինչ ենք ուզում Եվրոպայից, հակառակ հարցը թույլ տվեք, թե Եվրոպան ինչ է մեզանից ուզում, ունի ակնկալիք, ունի որևէ պահանջ։ Ուրեմն, Արտակ, երբ որ մինչև արևելյան գործընկերության ծրագրի նախաձեռնությունը, Եվրամիությունը նախաձեռնեց նոր հարևանության ծրագիրը, 18 երկիր էր ընդեղ, 18-ից ես, եթե թիվի հարցումը սխալվում է, 1-2 երկիր եսքում, որ նույնիսկ միջերկրականը անցնում էր, այնք Թունիսին, Ալժիրին էր վերաբերվում, այսինքն նոր հարևանության ծրագիր, որ Եվրամիությունը որոշել էր որոշակի ներդրումներ անել, ֆինանսական հոսքեր ապահովել դեպի այդ իր հարևանները, որպեսզի այնտեղ կայունություն լինի, և այդ հնարավորությունները իրենք օգտագործեն Եվրամիության մեջ ավելի մեծ մակարդակի խաղություն ու ստաբիլություն պահելու։ Իրականությունը այդպեսին չեղավ, որովհետև արաբական գարունը սկսեց և միգրացիոն մեծ հոսքեր շարժվեցին դեպի Եվրամիության անդամ երկրներ, այդ ժամանակահատվածում առանձնացվեց արևելյան գործընկերություն երկրների համար մի ծրագիր, այսինքն 6 երկրի համար այդ ծրագիրը նախաձեռնվեց, և հիմա մենք այդ հնարավորությունը ունենք։ Այնպես չի, որ եվրոպացիները քնում արթնանում են ու մտածում են Հայաստանին օգնելու մասին, բայց եթե ծրագրեր կան, որոնցից դու կարող ես օգտվել, եթե դու կարողանաս ինքդ մտավոր այնպիսի ռեսուրսներ առաջացնել Հայաստանում, որոնց համար կարողանաս համոզել, որ ֆինանսավորումներ ստանաս, ապա այդ հնարավորությունը փարքասու, որ կա մի տեղ, որ կարող ես գնալ ու ասել, տվեք ինձ անհրաժեշտ, ես ունեմ SSS իդեաները, և այն մեր ինտելեկտի մասին, որ մենք խոսում ենք, որ բացառիկ է և այլն, առաջացնենք այդ ռեսուրսը, առաջացնենք այդ ծրագիրը, գնանք ասենք ֆինանսավորեք, մենք այս բաները կարող ենք անել, նույնիսկ ձեր տարածքներում կարող ենք անել, ոչ միայն մեր տարածքում, և ստանանք դրա համար համապատասխան ֆինանսական ներարկումներ, բայց դա պիտի լինի լավ մտածված, կշռադատված ծրագրեր։ Պարոն Զաքարյան, էլի հարցեր կան սրա հետ կապված, բայց քանի որ այսօր թևածելու ենք կարևորագույն կետերով աշխարհի, հա, մեզ համար նշանակություն ունեցող, տեղափոխվենք մեր տարածաշրջան, մասնավորապես Իրան։ Վարչապետը, մեր երկրի ղեկավարը Բրյուսելից առաջ Իրանում էր։ Մենք մտերմություն ենք անում Իրանի հետ, նշում ենք, որ խորացնելու, զարգացնելու մեծ ներուժ կա, և մենք պատրաստ ենք այն ավելի ընդլայնելու։
Ասացեք, խնդրեմ, Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների ներքո արդյոք վտանգներ չկան մեր մտերմության մեջ։ Ուրեմն, արդյոք մենք պետք է ընդունենք, որ ժամանակակից աշխարհը այդպես քարացած իրողությունների աշխարհ չէ։ Մենք միշտ պետք է իմանանք, որ արկա են վտանգներ, բայց մյուս կողմից էլ պետք է իմանանք, որ եթե այդ վտանգների արկայության պայմաններում չենք գործում, ուրեմն մենք հնարավորություններ չենք ստեղծում մեզ համար։ Հիմա կա այսպիսի շրջանառության մեջ դրված տերմին, որ հոսուն աշխարհակարգի պայմաններում ենք ապրում։ Հարահոս է ամեն ինչ և չկա կայունություն։ Այո, ես նույնիսկ ավելին կասեմ քաոտիկ աշխարհակարգ, երբ ոչ ստրատեգիական շահերն են մինչև վերջ ձևակերպված, ոչ տակտիկական դրսևորումներն են մինչև վերջ հասկանալի, ոչ պատճառահետևանքային կապերն են պարզ երևում և ազդեցություններն են պարզ երևում, բայց այդ ամբողջը կա, յուրաքանչյուրը փորձում է, ինչպես Խրիմյան հայրիկը կասեր, այդ կացայից իր բաժինը տանել։ Հիմա մի կողմից դու կարող ես ոչինչ չանել, բայց ոչինչ չանելու ուրիշներն են անում, միևնույնն է, ինչ-որ բաներ անում են։ Դու հիմա մի շատ կարևոր բան կա, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կապված, եւ Ռուսաստանի հետ կապված, եւ Իրանի հետ կապված, որովհետեւ այս երեք երկրները շատ ուղղակի օրենք կարող են Հայաստանի համար ստեղծել բարդագույն իրավիճակներ, որպեսզի մենք որևէ դեպքում չհակադրվենք նրանցից որևէ մեկի ստրատեգիական շահին, տակտիկական առումներով։ Բայց մենք կարող ենք չհակադրվել։ Այո, կարող ենք։ Մենք ինչ ենք անում, որ մենք մյուսի հետ թշնամուղ երկրներ։ Հա, բայց մենք ինչ ենք անում, որ մենք Հայաստան ինքը շատ փոքր է, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգների ստրատեգիական շահերին կարողանա, չգիտեմ, ինչ բացառիկ վնաս հասցնել։ Չկա այդպիսի բան։ Եվ հետևաբար, այսինքն, այն ինչ որ մեզ համար կյանքի ճանապարհ է, մենք այդ առումով մենք կարող ենք մեր մեսիջները տեղ հասցնել, որ այո, եթե դուք նույնիսկ ուզում եք, որ Իրանի հետ մեր ճանապարհները փակվեն, դուք քանի անգամ եք հզոր, Հայաստանի բյուջեն, եթե ընդհանրապես 3 միլիարդ է, ապա Միացյալ Նահանգների բյուջեն տրիլիոններով է չափում։ Դե փորձեք դուք մեր երկու հարևաններին ստիպել, Թուրքիային և Ադրբեջանի, որ մեր ճանապարհները բաց են, մենք չունենանք կենսապահովության հետ կապված սպառնալիքների մասին որևէ մտածում, դուք կարող եք, չէ՞ դա։ Բայց նմանատիպ, իհարկե, մերը մի քիչ շուտ օրինակ է, բայց նմանատիպ մի բան մոտավորապես մի միլիարդի քանակով Վրաստանում արվեց պետ դեպից։ Ինչ լավ չհասկացա։ Վրաստանին Միացյալ Նահանգները տվեց 1 միլիարդ դոլար, ճիշտ է, տնտեսությունը վերականգնելու համար։ Հիմա ինչ եղավ, վերականգնվեց թե չէ, այլ հարց է, բայց ուղղություն փոխվեց եւ մի շարք իրողություններ տեղի ունեցան, որոնք Վրաստանը տարավ այլ ուղությամբ։ Հիմա գուցե նմանատիպ մի մոդել էլ ստանա աշխատի։ Մենք չգիտենք, մենք չենք լսել, որ այդ 1 միլիարդը Հայաստանին տալու են, մենք լսել ենք, որ Միլզը, դեսպան Միլզը հայտարարել է, մինչև Հայաստանը լքել է, որ 8 միլիարդ դոլար պատրաստակամություն կա ամերիկյան ֆերմաների կողմից ներդնել Հայաստանի տնտեսական էներգետիկ համակարգում, ինչպես դրան չի արձագանքել Կարեն Կարապետյանի կառավարությունը, այնպես էլ չի արձագանքել Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Մենք նույնիսկ չգիտենք հիմա կենսունակ է դա նոր դեսպանի պայմաններում, թե կենսունակ չէ։ Մենք այդքանը լսել ենք, բայց կոնկրետ զարգացում այդ ուղությամբ չենք տեսել։ Եվ վերջին հաշվում, եթե մենք մեր ազգային շահերը նկատի չառնենք ու միշտ մտածենք մյուսների շահերի մասին, այդպես մենք կարող ենք կուլ գնալ բոլորին։ Տեսեք, շատ է ասվում այդ ազգային շահը, պետական շահը, սրանք ռեալ իրոք արժեքներ են, թե պոպուլիզմի նոտակ ասրան։ Մեզ համար հաճելի է, հերավություն, եթե մենք դիտարկում ենք աշխարը Հայաստան նոյեմբերյանից մինչև մեղրի, դա ուրիշ բան։ Արտակ ջան, այսինքն եթե մենք դիտարկում ենք Կալինինգրադից կամ, չգիտեմ, որն ասեմ, Միացյալ Նահանգներից մինչև Չինաստան, մերի բայր պատկերը։ Ուրեմն, եթե Տրամպը ասում է ամերիկյան ազգային շահերի մասին, իսկ մենք, որ մենք առնվազն 3000-ամյա քաղաքակրթություն ենք, ուրեմն չունենք, հա, մեր ազգային շահերը։ Մեր ազգային շահերը շատ կոնկրետ դրսևորում ունեն։ Ով է ֆիքսում, որ մենք քաղաքակրթական ապահով Հայաստան
նորմալ կենսամակարդակ, ահա ազգային շահի կոնկրետ դրսևորումը, ազգային շահերը ուրիշ ոնց են, երբ որ ամեն մի հայ Հայաստանի քաղաքացի իրեն ապահով կզգա Հայաստանի Հանրապետության տարածքում, ինքը կկարողանա իր երեխաների համար այնքան հոգատար գտնվել իր վաստակով, որ նրանց համար կարող է նորմալ սնունդ, նորմալ հագուկապ եւ տաք օթևան ապահովել, այսա կլինի, այսինքն մեր բոլորիս, երբ որ մենք հասարակության մեջ կունենանք բոլոր ընտանիքների այս մակարդակը, այս կայացածության, դա կլինի շատ կոնկրետ ազգային նպատակների իրականացում, շատ կոնկրետ, այդ մի փուլում։ Տեսեք, դուք ասում եք ազգային շահ, պետական շահ, պետք է չհակադրել այս կամ այն աշխարհակաղակական ուժի հետ, որովհետև կտուժենք ինքներս, որովհետև փոքրենք, որովհետև մեզ կուլ կտան եւ այլն եւ այլն, ճիշտ է։ Բայց մենք հստակ ուղություն ենք ամրագրում, որովհետև աշխարհի հզորների հետ պետք է յոլա գնանք, կներեք այս բառից համար։ Անվտանգության տեսակետից, տնտեսական տեսակետից, բոլոր տեսանկյուններից մենք պետք է ձեռքներս այս կողմ այն կողմ գցենք, որպեսզի գոյատևենք եւ որպեսզի մենք կարողանանք մեր վարկը փակենք, կարողանանք մեր նվազագույն զամբյուղը ապահովենք, պարոն Զաքարյան, ես խոսում եմ եւ ընտանիքի ա ֆորմուլա որպես եւ պետության։ Եվ այստեղ սրա հիմա հարցս, եւ այստեղ մեր անելիքը, հա, մեր այդ մանևրելը, մեր քաղաքականությունը, ի վերջո չպիտի ուղղված լինի առավել կոնկրետ, առավել հասցեագրված, առավել թիրախային խմբերին, այս դեպքում երկրներին։ Արտակ ջան, մենք պիտի հասկանանք ինչ ենք ուզում, այսինքն մեր պետության, մենք ինչ ենք ուզում հասկանալ, մենք ինչ ենք ուզում, այսինքն մեր պետության գործունեության իմաստը նա է, որ այստեղ ապրող քաղաքացիներից բարեկեցությունը ապահովի, անվտանգությունը ապահովի, պետության գործունեության իմաստը դա է, այսինքն եթե մենք պետություն ունենք, դա պիտի հակառակ դեպքում մենք թուրքա հպատակ ենք, ռուսա հպատակ ենք, պարսկա հպատակ ենք, հիմա մենք ունենք, բարեբախտություն է մեզ պատմությունը ընձեռել, մենք ունենք պետություն, ազգային պետություն, ինքն հայերի պետություն, Հայաստանի Հանրապետություն, սա բարեբախտություն է, պատմությունի կողմ, պատմության կողմ, հիմա այս պետությունը պիտի ինքը, մենք քաղաքացիներս քաղաքակրթության միջոցով, քաղաքացիական դիտակցության այնպիսի մակարդակ պիտի կարողանանք ունենանք, դակարթական համակարգերը պիտի ապահովեն, որ նույնիսկ հարկատույի կուլտուրա առաջանա, որ հարկը սանպայման տալու եմ, բայց վերահսկելու եմ, թե դա ինչպես ծախսվեց, այսինքն սամի կողմից, որպեսի կարողանա այդ պետությունն մեր անվտանգությունն ու բարեկեցության մակարդակը բարձրացնի, սա է այսօրվա աշխարհում բոլոր պետությունները դա են, այդ հարցն են լուծում, երբ որ ամերիկան զորքերը գնում են Սիրիա կամ ռուսական, ի՞նչ է ասում Պուտինը կամ Տրամպան, մենք մեր անվտանգությունը ապահովում ենք Սիրիայի տարածքում, հիմա այսինքն Հայաստանի Հանրապետությունը իր քաղաքացիների, որ պետությունն ու քաղաքացիները պարտնյորներ են, այստեղ ոչ թե սփյուռքը հայեր են, այլ մենք այստեղ ապրողներս, ռեզիդենտներս, մենք հարկատու ենք, մենք բանակում ծառայողներ ենք, հասկանում եք, մեր ընտանիքի անդամներից գնում են, այնքան մենք պետության նկատմամբ ունենք պարտավորություններ քաղաքացիներս եւ ունենք իրավունքներ, որ պետությանը ասում է մեր անվտանգությունն պիտի ապահովես, մեր SSS իրավունքները պիտի արդար դատավարության իրավունքը ապահովես եւ միշտ բաները դու պետություն պիտի ապահովես, հիմա այս է, երբ որ մենք ներազգային կյանքում մենք մեր խնդիրները ձևակերպենք, ու դրան հետո եթե մենք նայենք սրան նրան, այ իհարկե լավ է հասկանալ, թե ով քեզ կգործակցի, ով քեզ կխանգարի, ինչի չպետք է դու ես մի բանը այդպես կտրուկ անես, որ հակազդեցություններ չառաջանա, իհարկե լավ է այդպես բազմաֆակտոր անալիզի ենթարկել ցանկացած քայլ, որով դու պետք է առաջ շարժվես, բայց վերջին հաշվում պիտի նպատակը լինի, նպատակը պիտի լինի այն, որ բարեկեցի կամ վտանգ երկիր, որը աշխարհում ունի իր արժանապատիվ տեղը։ Աշխարհում Ռուսաստանն էլ ունի բավականին լուրջ եւ մեծ հավակնություններ, Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, մենք ինչ տեղ ենք գրավում այս հավակնությունը։ Իսկ մենք ինչով ենք խանգարում Ռուսաստանի հավակնություններին, Ռուսաստանի հավակնությունները գոյություն ունեն անկախ Հայաստանի բարեկեցության աստիճանից, հասկանում եք, այսինքն մենք ստեղ հիմա շատ լավ է, այսինքն մեկը մյուսի հաշվին չի, այստեղ որևէ ձևով մեկը մյուսի Սիրիան դրա հետ կապ չունի, Սիրիան մեր մարդասիրական հումանիտար առաքելությունը,
դրա մասնիկ չո՞ ես, թե ես խալում եմ։ Սիրիան ես ինչքան հասկանում եմ Հայաստանի Հանրապետությունը, մասնակցում է Սիրիայում, այդտեղ այն ինչ որ պաշտոնական ասվել է, չմանդրանանք, պարոն Զաքարյան, ես չեմ ուզում, որ կներեք, որ ընդհանրում եմ, ես հիմա ուրիշ օրինակ ասեմ, 102-րդ ռազմաբազան Ռուսաստանի հավակնությունների մի մաս չէ։ Ռուսաստանը դա այդքան էլ այնպես չի, որ Ռուսաստանի հավակնությունները միակ կողմանի են, այդպես չի, այսինքն ռացիոնալ դրսևորումների մեջ, այսինքն տեսեք, վրացիները ասացին գնացեք այստեղից ռուսներին, եւ ռուսները գնացին, Հայաստանը չասեց այստեղից գնացեք, որովհետեւ Հայաստանը ինքը ունի այդ հանգամանքը աշխարհակաղակական, նաև պատմաաշխարհակաղակական պայմանավորող հանգամանքներ ունի, եւ Հայաստանի Հանրապետությունն էլ, Հայաստանի վարիչները ծառու թեթև անելով եւ իրենց ըմբռնումների շրջանակում այդ որոշումն են կայացրել, որ 102-րդ ռազմաբազան Հայաստանի տարածքում մնալը ոչ միայն սպասարկում է Ռուսաստանի այդ աշխարհակաղակական հավակնություններին, այլ նաեւ գարանտ է որոշակյորեն Հայաստանի անվտանգության համար։ Այդ պատճառով էլ Հայաստանը որևէ իշխանություն Հայաստանի չի ասում, որ մենք դուրս գանք ՀԱՊԿ-ից։ Ընդհակառակը, այդ ֆորմատով էլ Ռուսաստանի հետ, եթե գործունեության հնարավորություն կա, այդ ֆորմատով էլ համագործակցության հնարավորությունները Ռուսաստանի համար, Ռուսաստանի եւ Հայաստանի միջեւ չեն սահմանափակվում։ Տեսեք, դուք մշեցիք ռեսուրսների, հա, համախառն ներքին արդյունքի աշխարհի խոշոր խաղացողների մասին, մեր կապիտալը, մենք ինչով կարող ենք ներկայանալի լինել եւ ինչով կարող ենք հետաքրքիր լինել աշխարհին։ Ես տանում եմ խոսակցությունը դեպի բարձր տեխնոլոգիաներ, դեպի ինովացիոն համակարգեր, ինչով եւ նախորդ եւ ներկայիս իշխանությունները բավականին ակտիվ եւ պատեհ ու անպատեհ առիթներով հպարտանում են։ Մենք մեր կապիտալը մենք սրա վրա պետք է դնենք եւ արդյոք սա ճիշտ ուղի է, պարոն։ Արտակ, ժամանակակից աշխարհը շատ արագ տեմպերով փոխվում է։ 20 տարուց հետո առնվազն 1 միլիոն մարդ, ընդհանրապես 1 մասնակիցությամբ մարդ Միացյալ Նահանգներում գործազուրկ կդառնա։ Ես նկատի ունեմ Բեռնատարների վարորդները, որովհետեւ արհեստական ինտելեկտը արդեն փորձարկվում է եւ հաշվարկված է, որ ամենաուշը 20 տարուց արհեստական ինտելեկտը կվարի այդ մեքենաները։ Եվ միայն այդտեղ չի, մենակ այսինքն այդ դրսևորման մեջ չի, ասենք արհեստական ինտելեկտը նույնիսկ արդեն գերբանականության ժամանակաշրջանը մտել մարդը կամ մոտենում է, այսինքն արհեստական ինտելեկտը բացի որ փոքր մոքր աշխատանքներ կատարելուց, նաև մարդուց, այսինքն մարդը այլևս մարդու հնարավորությունները սկսել են հետ մնալ արհեստական ինտելեկտի հնարավորություններից, որովհետև շախմատի մարդը այլևս կարծես չի կարող մեքենային հաղթել շախմատով։ Իրիսկ ստեղծածին։ Իրիսկ, այո, այսինքն կան տեղեր, որ արհեստական ինտելեկտը առաջ է անցել մարդու բանականությունից։ Մի այդ պատճառով էլ, որ հիմա աշխարհում ամեն այս զգացմունքները, հուզումները, սա է մարդուն մարդ պահելու, մնացած ամեն աշխատանքային դրսևորումների մեջ, նույնիսկ արդեն խոսակցություններ կան, որ արհեստական արյուն է ստեղծվելու, եւ դա ավելացնելու է մարդու մարդկանց կյանքը, երկարացնելու է մարդկանց կյանքը, երկար են ապրելու, դա իր հերթին է բերելու այլ պրոբլեմների, որովհետեւ մարդը, այսինքն այն աշխատող շրջանակը պիտի պահի ավելի շատ մարդու, որը չի աշխատում, որը երկար է ապրելու։ Եթե այսինքն հիմա 75 տարի, 80 տարի էր ապրում մարդը, հիմա ապրելու է 90 տարի, 100 տարի, 110 տարի, որտեղ այսինքն բժշկությունը արհեստական ինտելեկտի ստեղծած ռեսուրսների հաշվին կարողանալու է մարդու կյանքի որակը եւ ժամկետը երկարացնել։ Այսինքն մարդկությունը Յուվալ Հարարին իր Homo sapiens գրքում մի շատ հետաքրքիր բան է ասում, ասում է երևի մենք մարդկության վերջին Homo sapiens սերունդ ենք, որտեղ արդեն 1-2-3 սերունդ հետո արդեն կգա արհեստական ինտելեկտը, այնքան ներմուծված կլինի մարդկային կյանքի մեջ,
որ այդ դատայիզմը ինքան ներմուծված կլինի, որ այսինքն ինչ էլ անենք, մենք արդեն այդ big data կոչվածի վերահսկողության մեջ ենք լինելու։ Անկախ իմանալ, անկախ նրանից, որ նույնիսկ տեղակ չլինելով, որ մենք այդ big data-ի արդեն վերահսկողության մեջ ենք եւ մեզ վերահսկում է դա։ Բարոյական, մենք մեզ կոտորում ենք, այսինքն մարդկությունը։ Մենք չենք կոտորում։ Չէ, մենք մեզ պատկերավոր ասած, հա, ջանք ու երանդ չենք խնայում, որպեսզի նոր բաներ, նանոտեխնոլոգիաների հասցնենք, կատարելագործենք, գիտությունը ավելի զարգացնենք, արհեստական ինտելեկտը բարձրացնենք գեր բնական աստիճանների, բայց ձեր վերլուծությունից ես եկան եզրակացության, որ արհեստական ինտելեկտը ավելի շատ ոչ թե հնարավորություն է, այլ սպառնալիք։ Արհեստական ինտելեկտը օրինակ Ստիվ այդ ֆիզիկոսը մի 5 տարի առաջ, որ անցյալ տարի մահացավ, հա, այսինքն ինքը աշխարհում հայտնի ֆիզիկոս, մի 5 տարի առաջ ասել էր արհեստական ինտելեկտը ավելի մեծ սպառնալիք է աշխարհի համար, քան Հյուսեին Կորեան։ Այսինքն հիմա տեսեք 2009 թվականին մի քանի օր առաջ ես տեսա, որ Facebook-ում մեկը դրել էր, որ Էստոնիայում բոլորը տներից արհեստական ինտելեկտի միջոցով էլեկտրոնային քվեարկության մասնակցեցին։ Լավ։ Բայց 2009 թվականին ամբողջ բանկային համակարգը Էստոնիայի պարզապես պարալիզացվեց, որովհետև կիբեր հարձակման ենթարկվեց, ոչ ոք չի կարող ասել որտեղից, այսինքն բոլորը մտածում են, որ դա Չինաստանից էր, բայց այդպես էլ ապացուցել չեղավ։ Հիմա այսօր կան ծրագրեր, որ ասենք կարող են միանգամից ոչնչացնել ամերիկյան ամենախոշոր 500 ֆիրմաների ամբողջ տվյալները։ Կարող են, բայց սրանք տաշեղային բաներ են, փոքրիկ բաներ են։ Իսկ եթե այդ արհեստական ինտելեկտը այնքան գերբանականությունը այն աստիճանի հասնի, որ սկսի վերահասկել միջուկային ռեակտորների վահանակները, այդ դեպքում ինչ է լինելու։ Երբ որ նկատվեց սիլիկոնային հովիտում, երբ որ նկատվեց, որ արհեստական ինտելեկտը իր համար սկսել է ռոբոտների համար առանձին լեզու ստեղծել, որը հասկանալի չի մարդուն, միանգամից անջատեցին այդ ֆունկցիաները, որովհետև այսինքն երբ որ արհեստական ինտելեկտը կարողանար մարդու վերահսկողությունից դուրս ինքնուրի գործունեության հնարավորություն ստանալ արդեն, երբ որ մարդը չկարողանար ազդել, դա արդեն միանգամայն այլ սպառնալիք է։ Հիմա մենք զարգանում ենք, թե վերընթաց ենք։ Դե հիմա մենք զարգանում ենք, պարզապես հիմա սպառնալիք այդ զարգացումները բերում են իրանց։ Դա սա անխուսափելի գործընթաց։ Այո, իհարկե։ Հիմա ինքներս դիտակցելով մեր իսկ վտանգները զարգացնում ենք մեր սպառնալիքը։ Հիմա ես ձեզ ասեմ, որպեսի պատկերավոր ասեմ, 67 թվականին ամերիկյան մի ֆիլմ ցուցադրվեց, պրեմիերան եղավ, որտեղ խաղում էր Դասթին Հոֆմանը, երիտասարդ Դասթին Հոֆմանը։ Ֆիլմը կոչվում է Շրջանավարտը։ Նոր ավարտ տղա է եւ այսպես հայերեն ասած Վիպուսկնոյին հրա ծնողների ընկերներն էին հրավիրված եւ ընկերներից մեկը կանչում է նոր ավարտ շրջանավարտին Դասթին Հոֆմանի հերոսին ու ասում է պլաստիկը կողապական դիր պլաստիկի վրա ապական պլաստիկինն է 67 թվական այսօր արդեն իսկ դարձել է աղետ պլաստիկը, որ լցվել է համաշխարհային օվկիանոս եւ հաշվարկված է, որ 2050 թվականին պլաստիկի ծավալը համաշխարհային օվկիանոսում կլինի նույնքան, որքան ձկների քաշը ընդհանուր։ Սա մուտացիայի սկիզբ է, մուտացիայի դրսևորումները, եւ նրանք կուլ են տալիս այդ պլաստիկը, որը չի մարսվում, որը այսինքն այդ զարգացումը ինքը իր երբ որ չի վերվում նաև այդ զարգացման մեջ անվտանգային տարեր, ինքը բառնում է սպառնալիք, այո, սպառնալիք է, եւ մարդկությունը այսօր ինքը պետք է իր ներսում իր հակասությունները հաղթահարելով կամ պահելով հանդերձ այն ինչ որ սպառնալիք է բոլորի համար կարողանա այդտեղ լուծումներ գտնել։ Ավարտում ենք 2 րոպե։ Համեցեք։
Հայաստանին մեր դրախտավայրին սպառնում են նման սահմռկեցուցիչ բաները։ Հայաստանը երկրագնդից դուրս չէ։ Եվ բնականաբար, եթե երկրագնդից դուրս չէ, մեր վրա այս կամ այն ձևով դրսևորումներ կունենան այն զարգացումները, որոնք իրենց հետ ոչ միայն հնարավորություններ, այլ նաև սպառնալիքներ են բերում։ Բայց դա չի խանգարում, որպեսզի մենք հասկանանք, ինվենտարիզացիայի ենթարկենք, մենք ինքներս ներսում ինչ ունենք, մեր ունեցած ինտելեկտի և մեր ունեցած կապերի շնորհիվ ինչ նոր ռեսուրսներ կկարողանանք առաջացնել, որպեսզի մենք արժանավոր դեմքով հանդես գանք այս 21-րդ տարում անպայմանորեն ինքնաճանաչման, ինքնաճանաչում անցնելով, աշխարհաճանաչում անցնելով, որպեսզի կարողանանք իրապես մեզ համար գտնենք այն տեղը և սահմանենք այն օրակարգը մեզ համար, որը մենք կարողանանք արժանավայել կենցաղ ապահովել մեր բոլոր քաղաքացիների համար, յուրաքանչյուրի համար առանձին-առանձին։ Արհեստական ինտելեկտը Հայաստանին սպառնում է, թե ոչ, ուղղակի բանը կարճ։ Անկեղծ ասած, արհեստական ինտելեկտը… Գներեք, ասեցիք մի միլիոն Միացյալ Նահանգներին առաջացած արհեստական ինտելեկտը այդպես հիմա այս պահին չի սպառնում, բայց այդ տեխնիկական զարգացումը այնպես չի, որ 20 տարի հետո Հայաստան, որ 30 տարի հետո, 20 տարի հետո, երբ որ Միացյալ Նահանգներում կլինեն, 30 տարի հետո այդ բեռնատարները, որ կլինեն Հայաստանում, այնպես չի լինելու, որ վարորդներով են։ Վարորդներն են վարելու։ Վարելու են այդ նորից այդ մեքենաները վարելու է արհեստական ինտելեկտը։ Դա հնարավոր է մի օր տեսնենք, օրինակ, արհեստական ինտելեկտով ազգային ժողով, օրինակ։ Օրինակ դեպուտատ երևակայությունը դեր եւրը Instagram-ը 10 կառավարության ծրագիրը մարդիկ պատմում։ Ես արհեստական ինտելեկտը կարող է դառնալ падգամավորի օգնական, հաստատ, բայց ոչ падգամավոր։ Ամեն դեպքում պետք է մարդուն պետք է ընտրել։ Բայց որ պատգամավորի օգնական կարող է դառնալ օրենքներ գրել կամ չգիտեմ միանգամից, եթե ասենք հարկային օրենսդրության վերաբերյալ ինչ-որ բանը պատգամավորը հանձնարարական տա, ասենք աշխարհի կամ ամենազարգացած 20 երկրներում արհեստական ինտելեկտին ասա թե այս հարցը ոնց է լուծված, ինչ կարգավորումներ կան եւ այսինքն հաշված րոպեների ընթացքում իր սեղանի ունենա այդ ամբողջը, համաշխարհային փորձը, այն որ պետք է գնալ այնտեղ հաշված րոպեների ընթացքում, այսինքն սա կյանքի տեմպը կավելացնի եւ հնարավորություններ ու ակնհայտ է, որ այն երևույթ դեռևս խնդիրներ էլ կառաջացնի։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալվելու եւ հետաքրքիր զրույցի համար։ Բարեկամներ, 24 TV-ի ուղիղ եթերում ենք։ Բավականին հետաքրքիր զարգացումներ են ըստ վերլուծության, ըստ պարոն Զաքարյանի վերլուծության սպասվում արհեստական ինտելեկտը իր թե հնարավորություններով, թե ռիսկերով ու սպառնալիքներով, հետաքրքիր կլինի եւ հետեւել այս ողջ գործընթացներին, մասնավորապես հայաստանյան իրադարձությունների եւ հիրողությունների ներքո ու զուգահեռել, համեմատել, թե որքանով այս հարափոփող աշխարհում արագ են տեղի ունենում կամ զարգանում մեր տնտեսական ներուժն ու հնարավորությունները։ Ես հիշեցնեմ, որ այցեքարտում այսօր հյուրընկալել էի քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցի տնօրեն Արմեն Զաքարյանին, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։